Պատիվում եմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվում եմ. Ուրեմն ուզում եմ ճշտել, ճիշտ է, որ պատերազմից հետո, երբ Օնիկա Ասպարյանը ճանապարհին է եղել և ես հետ հեռախոսազրույց եմ ունեցել, դուք երկուսն եք հայհոյել Նիկոլին. Կարող եմ հաստատել փաստը, որ այո, պատերազմից հետո, եթե չեմ սխալվում, նոյեմբերի վերջին 22 կողմերը Օնիկ Գասպարյան ինձ զանգահարել է։ Գիտեք, բոլորս էլ կարծում եմ հասկանում ենք, որ Օնիկ Գասպարյանի մասին է խոսքը, այն Օնիկ Գասպարյանի, ում կապիտուլանտը նշանակել է գլխավոր շտաբի պետ, ում կապիտուլանտը գեներալ լեյտենանտի կոչում է տվել, հետո տվել է գեներալ գնդապետի կոչում։ Մեծ ընթացքում իհարկե կոշտ կոպից խոսքեր եղել են։ Ես նույնիսկ չեմ հիշում, հայհոյել ենք, թե չենք հայհոյել, բայց ի՞նչ անեինք։ Գովասան էինք, ասենք ապրեք, որ մեր հայրենիքի կեսը հանձնել եք, որ 5000 զոհ եք տվել, ասենք մալադեց, չի եղել դա։ Անկեղծորեն պետք է ասեմ, որ Օնիկ Գասպարյանը մեր զինվորականների այս լավագույն հատվածին էր պատկանում իմ կարծիքով, ես տևական ժամանակ ճանաչել եմ Օնիկ Գասպարյանին, որտեղ ինքը աշխատել է, ինքը իր պարտականությունները շատ նորմալ կատարել է, բայց չեք կարծում, որ ծիծաղել է իր համերգրացին, որ այդքան պաշտոններ ու կոչումներ է Իրանից ստացել, զանգահարում է ինձ և իր անհամաձայնությունն է հայտնում այսպես կոչված մարդուն, ով ինքը իրեն այսպես հրճակել է գերագույն գլխավոր հրամանատար։ Բայց այդ չի կարևորը, կարևորը հետևյալն է իմ կարծիքով, էլի ինչպիսի փոխհարաբերություններ են իրենք ունեցել հենց ռազմական գործողությունների ժամանակ։ Արդյունքը եղել է այն, որ մենք գնացել ենք ոնց որ կան խամտացված պարտության։ Հիմա այդ ընթացքում Օնիկ Գասպարյանը կատարել է իր ցուցումները, թե ինքնուրույն է որոշումներ կայացրել, դա կերևա, երբ որ մենք հետաքննություն անցկացնենք, իսկ հետաքննություն մենք անց ենք կացնելու։ Գիտեք, երբ որ Օնիկ Գասպարյանը ինձ զանգահարել է, հետևյալն է եղել խոսակցությունը։ Ինքը զանգահարել է, ինձ ասում է, որ ես Սյունիքում եմ և այստեղ դժվար իրավիճակ է, ես հարցնում եմ ի՞նչ դժվար իրավիճակ է, դե ասում է, կարծեք թե, բառացի չեմ ասում, բայց մոտավորապես եմ ասում, կարծեք թե մենք պետք է ավելին հանձնենք, քան հանձնել ենք, ես էլ ասել եմ այն, մի արատավորի քո գեներալի պագոնները, որև եկեր պետք չի նպաստել այլ որոշումներ կայացնելու կամ այլ գործողություններ կատարելու, որոնք նշված չեն կապիտուլանտի կողմից ստորագրված հաստատքում։ Մենք հենտեղ 300 քառակուսի կիլոմետր մեր զորքերի վերահսկողության տակեր, Կուբատլիի հատվածում, 288 քառակուսի կիլոմետր, այդ 288 քառակուսի կիլոմետրը հանձնել ենք նրանց, կապիտուլանտի ասելով ինչ-որ բանավոր պայմանավորվածության հիման վրա։ Գոնե եթե դա չհանձնեինք, գոնե Սյունիքը շատ թե քիչ կարող էր անվտանգ դառնալ։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6։ Պատիվ ունեմ.